Ես ու հարսս ոնց որ շուն ու կատու լինենք։ Ամեն ինչի համար կռվում ենք։ Որ խորհուրդներս լսես էլ չեք կռվի։ Հարսը քո սեփականությունը չի։ Նա Աստծո առաջ խոստացել է հնազանդ լինել իր ամուսնուն, ոչ թե տան բոլոր անդամներին։ Նա քո որդու ընտրությունն է։ Պիտի հարգես ու ընդունես ինչպիսին որ կա։ Զիջող պիտի լինես։ Հիմիկվա հարսները վտանգավոր են, չտան աչքդ հանեն։ Ու ամենակարևորը ինչի համար պիտի հարգես, ասեմ ուշադիր լսիր։ Քո աղջիկը ուրիշի ընտանիքին է տալիս շարունակություն, իսկ քո հարսը միակ մարդն է, ով ձեր ընտանիքի գոյությունը շարունակում է իր զավակներով։ Հայր ջան, դուք էլ ապրեք, որ գրանցվում եք Armenia Tut էջին։ Տատին թուլանում ա ուրախությունից։